Ամիրյան ստուդիոն ներկայացնում է։ Երկու շաբթի օրով առավոտից զորով Նանալով քնից դուրս եկա ես մեր տնից Տես որն եմ ուսիս Նոր պայուսը թիթիս Մեջ տարբեր մեծ փոքր լագոտել Ով իմ ածանքը ես ուր եմ գնում Որ սովորում եմ ես առաջին դասարանում Դպրոց հական աղջիկ եմ ես էլ չարագետիչ եմ Մեծ եմ ես մի տարով մանկապատես մնա Bye.
Ich kann es nicht.
Չի հասնում իր հայտնի
իջելիններ սպասել, պետք է սիրել, պաշտել, ձգվել, հարազատ մորպես։ Լեզուն է ամեն մի ժողովրդի, գոչյա է վեոթը ամենախոշոր փաստը, ինքնուրույնության ու հանճարի ամենախոշոր դրոշմը, պատմության հեռավոր են ցարի կախարդական բանալի։ Հայերեն ինչն է բարարացյալ լեզու, կոչվում աղոքի լեզու։ Այն աստվածաճոխ խոաննման լեզու է, իր մայրենի լեզուն վատ իմացողը կես մարդ է, իսկ չիմացողը ծառից պոկված մի տերև, որը տատանգում է ամեն մի պատական քամուս։ Ով մեն լեզու։ Հայի մամ, որովի եմ արդյան, դու մեր հոգի ու մեր արյունն ես, դու մեր դրա ու մեր քաղ։ Մեզ
ნიშნები მაშინ ყველები ალაზად მაგამადებ საკაი ნიჩე გადარგუმა ვაგა ი ჰანდმერი ედებ ბაკი ბანა Thank you.
առաջել լավ ու բարի սիրե գեղեցիկը լինելը կերասը, աշխատասը և վարճապ խելացի։ Ուղին։
Ճանապարհ, բարի եւ ձեզ։ Մերսի։
ես գացի, ինչքան եք մեծացել։